care au sporagerben vorovet hastatu vora tastatsitat tdni artsakhi ik toroshman iravunk'a zer zerkin gtnvov ais kapitulatsiay kortanashakan khukhte patrelov menk mek ankan yevs asumay vor chayk entunelu չենք հանդուրժելու և նման թտիկ կտորները հայ ժողովրդի կողմից լինելու է անընդունելի։ Միություն պայքար հաստանալ։ Սիրելի հայրենակիցներ, մենք այստեղ կապիտուլյացիայի խորհրդանիշ, Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետի նստավայրի առաջ այրեցի կապիտուլյացիա խորհրդանշող սպիտակ թղթերը, որոնք մեզ փորձում են դեմ տալ և հանձնվող դարձնել մեր ազգին։ Այս թուղթը հայրելով, պատրելով, հստակ ասում ենք, որ մենք մեր ժողովուրդը չի հանդուրժելու որևէ կապիտուլյացիա և թշնամու հանդեպ երբեք իր իրավունքներից չի հրաժարվելու։ Բոլորի բռուցքը բարձր, թշակները բարձր, արցախ։